85 տարեկան պապիկը ողբում ա մինչև այսօր։ Մենք ինչ իրավունք ունենք, ասենք մի տարեկ իրավունք չունենք։ Իրավունք դելա իրանցը, օրենք դելա իրանցը, անբարոյականների շղթանելա իրանք են։ Մենք կարող ենք այդպիսի բան ասենք։ Բայց երբ որ վերջացած ծառայությունը ավարտած 20 օրեր մնում երեխան տուն վերադառնա, մոր առաջ բերին 20 տարեկան չնրացած որդու դիա կդրեցին, 7 տան ճրակ, միակ արու զավակ, դա ցավով եմ ես ասում։ Եվ ուզում եմ ասեմ բոլոր հայ ժողովրդին կոչանեմ, որ սա իմ ընտանիքում ա եղել, չեմ ցանկանում ոչ մեկի ընտանիքում, միացեք մեր կոչին, միացեք մեզ։ Եթե դա ձեւի օպերատիվ թերապետում են իրավիճակին, ապա ինչի՞ չեն օպերատիվ կանխարգելում նման դեպքերը։ Այսինքն դա նշանակում է, կամ զինվորներին նորմալ ինստրուկտաժ չեն անցկացնում եւ այլն, բայց ես կարող եմ ասել մեր ունեցած տեղեկացությունները, որ զինվորների կրակային այդ պաշտպանության տրեյնինգի համար, հա, որ շատ քիչ պատրոններ են տալիս, այսինքն փամփուշները այդքան գլիքը չեն, էլի, որ անցած կարող են, այսինքն հավանականություն մեծ լինի, որ նման անզգուշ վարմունքի դեպքում, հա, բան է։ Ստատիստիկա, հա, ասենք 94-ից մինչ օրս նման ստատիստիկա ունեցող ինստանցիա, իհարկե ունի, դա հենց պաշտպանության նախարարության առաջերտին։ Չէ, հիմա ես ես ասեմ, դուք հիշում եք, մենք բանը մամուլի ասուլիսի ժամանակ այսպեսի թիմ հրատարակվեց մեր գնահատումներով, հա, որ 1500 մարդության դեպքեր է, բայց 94 թվականի մայիսի 12-ից մինչև այսօր վաղությամբ ես կարող եմ ձեզ հիմա ասեմ, որ առավել հավանական է 3000 թիվը, բայց դրա համար էլ մենք տեղեկատվության հարցն ենք ուղարկել պաշտպանության նախարարությանը, չէ՞, որ տվեք այն տեղեկությունները, վաղացությունների դեպքի հետ կապված, բռնությունների հետ կապված, խեղվածների հետ կապված, և եթե պաշտպանության նախարարությունը հակված է թափանցիկ աշխատելու, հաշվետու աշխատելու, իրավիճակը շտկելու, ինչ նշանակում է տեղեկությունների պարտավոր տրամադրի հասարակությանը։ Այս տարվա տվյալներով արդեն ուրեմն 3 դեպքը 30 հոգի է, որից ընդամենը 9-ն որ սա գրակի դատարանման հետևանքով։ Եթե վերցնենք նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատենք, ուրեմն նույն տեմպերն են։ 94-97 թվական, երբ հրադադարի ռեժիմը նոր էր հաստատված, դեռ սահմանային խախտումները մեծ էին, բնականաբար կարող էին լինել նաև մահացության ավելի աճ, բայց եթե համեմատենք 2006, 2007, 2008, այս վերջինը, ապա ես կարող եմ ասել, որ ընդհանրենք անցած տարվա իրենց պաշտոնական տվյալներով 54 մահացության դեպքեր, հա, նախորդ տարին ավելի քիչ ա եղել, 40 քանից դեպքեր, այսինքն 2009-ի համեմատ 2010 թվականի մահացության դեպքի թիվը ավելի մեծ է։ Այսինքն ման դեպքերին տրվածումներ գնահատական, այսօր մենք այս վիճակում չենք հայտնվում, շատ եմ ցանկանում, որովհետև իրավական գնահատական չի տրվում այս ամենին, ընդհանրապես գործերը փորձում են որակել ոչ այն հոդվածներով, որը իրականում տեղի է ունեցել իրական օրենսդրությամբ, այլ ընդհանրապես են փոխում են, խղաթում են ամբողջ փաստերը, և դեռ ավելին ամեն կեր պաշտպանում են սպայական կազմի, և սպայական կազմը մնում է անվանեղ, նույն բանակում դիմում է կորուպցիան, դա միանշանակ, հենց այդ սպայական կազմի միջոցով է, որ այդ կորուպցիան կարողանում են իրականացնել, իհարկե հրամանատարական կազմի մասին է խոսքը, բացի այդ բանակը նաև, ինչպես գիտենք, ներգրաված է լինում տարբեր քաղաքական գործընթացների մեջ, դա ևս խոսում է այն մասին, որ այդ անվաճելությունը նրանք ստանում են իրենց համար արտոնություններ, այդ սպայական կազմը, երբ ներգրաված է լինում քաղաքական գործընթացների մեջ, երբ այդ սպայական կազմը ստանում է գումարներ կորուպցիայի հետևանքով, հետևաբար նրանք ստանում են նաև արտոնություններ, երբ արդեն հասնում են նրան, որ նրանց պետք է պատժեն իրենց կողմից կատարված հանցագործությունների համար, նրանք ասում են, բա այն մոռացել են, որ մենք մասնակցում էինք ձեր քաղաքական միջոցառումների, ընտրություններից հետո տեղի ունեցող գործընթացների, դա լինի 2004 թվականի ապրիլի 12-13-ը, բոլոր սականատես են եղել, ինչ է տեղի ունեցել, դա լինի 2008 թվականի մարտի 1-ը, եւ մինչեւ մարտի 1-ը բոլորը ներգրաված էին այդ ամբողջ գործընթացների մեջ։ Հասա է, պետությունը առաջի հերթին իրավական գնահատական պետք է տրվեն այդ կատարված միջոցառումների, իսկ մենք ականատեսնենք, որ իրավական գնահատական չի։ Մեր երկիրը քնչական վարչություն չունի, բոլորը համախմբված, համախմբվել են եւ ոչնչացնում են մեր քաղաք պայմաններում մեր զինվորների։ Դատավարությունը մեկ փուլ արդեն ավարտվել է, վճռապեք դատանու նոր նախաքննություն ա գնում, նոր դատախազ ա նշանակվել, նոր դատախազը նույնպես
իրագործումը հանցագործություն իր ողջ դատախազական համակարգի հետ միասին։ Եվ քնչական վարչության պետը, եւ քնիչները, բոլորը հանցագործներ են, ոչ մի բանակում սպանություն չի բացահայտվում։ Բոլոր սպանությունները շոգավարտարանի մոտ այլաձևվում են, դառնում են ինքնասպանություն կամ դժբախտ պատահարներ։ Ես կարող եմ ապացուցել եւ ունեմ բոլոր փաստերը, ապացուցում եմ, բայց ոչ մեկը չի ցանկանում լսել։ Այս բանությունը չի բացահայտվում հիմնականում դատախազության կողմից, այնուհետև շոգավարտարանի բիզնես կենտրոն։